մինչ այս պահը ռեալ ընդդիմություն չենք ունեցել։ Խնդրում եմ դուք Ազատության հրապարակից հրապարակեք ձեր ճանապարհային քարտեզը։ Օրինակ դուք կարող եք պատասխանել ամենագլխավոր հարցերից մեկին, թե իրականում ձեր իշխանության գալուց հետո կոնկրետ Արցախյան հիմնախնդրի հարցում մենք ինչ սպասելիքներ կարող ենք ունենալ ձեզանից։ Որտեղ են ձեր հայրենիք կուսակցության մյուս պատգամավորները։ Մեզ որևէ տեսակի ճնշում, որևէ հայտարարություն, որևէ կարծիք, որևէ գործողություն Դավիթ Տոնոյան, Դավիթ Տոնոյաններ, պատրոն Դավիթներ, հայրենի գեներալից այդ, ուրեմն ձեր ակաշներին օղարեք, կլինի Օնիկը, կլինի, չգիտեմ, Մանիկը, կլինի մեկ ուրիշը, թե անկախ նրանից, ով որ պատասխանատու է, ով որ կոնկրետ կրում է պատասխանատվություն 44 օրյա դաժանում ողբերգական այս պատերազմի համար, որքան որ ապրենք, որքան որ շնչենք, որքան որ գործենք այս արևի տակ, մենք այդ հարցերի պատասխանները ձեզանից պահանջելու ենք։ Նիկոլ, դու եւ քո շայքան պիտի պատասխան տան մեր լուսավոր ու անմեղ տղերքի համար։ Այդ արյունը չի չորանալու այնքան ժամանակ, Փաշինյան Նիկոլ, քանի դեռ դուք չեք հատուցել մեր անմեղ ու լույս տղերքի համար։ Դուք գեր եք ոչնչացրել, դուք այսօր դեռ խոսելու տեղ ունեք։ Եվ եթե այս անձնական տվյալների դուրսբերման հետ կապված չեղան հստակեցումներ, չեղան ճշգրտումներ, թե իրականում ում ձեռքով, ինչ ճանապարհով, ինչ կերպ է իմ անձնական տվյալները դուրս գրվել փաստորեն ոստիկանության բաժանմունքից, ես բոլոր դեսպանատներով անցնելու եմ, և Նիկոլ, այդ դեսպանատների տեղերը մենք էլ գիտենք, և շատ ու շատ դեսպաններ մեր տեղերն էլ գիտեն։ Ասում է իրականացված պատվերի ականջները ըստեղության, փնտրեք այսօրվա իշխանականների մեջ, ես ձեզ նավոտկա եմ տալիս, մեջբերում եմ այդ երևույթի խոսքերը։ Արժանապատվության անուն չտաս, դուք պետք է ձեր հողարկավորությունը ձեր ձեռքերով իրականացնեիք, և որևէ մեկին տեղի ու ժամի մասին էլ չասեիք, եթե դուք ունենայիք ինքնասիրություն։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք News Media Electronic նորաթերթի հիմնադիր ղեկավար, քես համարձին որ կյանք ու կռիվ նախագծերի հեղինակ և իրականացնող Գանե Զարգարյանին։ Բարև ձեզ, Տիկին Զարգարյան։ Բարև ձեզ, Սիրելի։ Շնորհակալ ենք ձեր խիտ գրաֆիկից մեզ ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ձեզ եմ շնորհակալ հրավերի համար։ Տիկին Զարգարյան, մինչ օրակարգային հարցերին անդրադառնալը, անդրադառնանք նախ ընդդիմության, այսպես ասած, հանրահավաքին, Ազատության հրապարակում այս րոպեներին ևս տեղի ունենում ակցիա, իշխանափոխության պահանջ կա։ Հարցը հետևյալն է, կհաջողի արդյոք ընդդիմության լիդերներին իրենց շուրջ համախմբել հայ ազգին, և արդյոք ըստ ձեզ իրենք ունեն հստակ օրակարգ, որի շուրջ կարող է համախմբել հայ ազգը։ Նախ սկսեմ նրանից, որ մինչ այս պահը ռեալ ընդդիմություն չենք ունեցել։ Ես ասել եմ, որ ընդդիմությունը հստակ օրակարգ չունի, և որ այդ օրակարգը մի տեսակ այսպես կեղծ իմիտացիոն, հա, բնույթ է կրել նրանց այսպես տարատեսակ փոքրիկ այսպես տեղային ինչ-որ ակցիաներ, հիշում եք, հա, դրոշների հետ կապված այդ հայտնի գլադիատորական մարտերը ազգային ժողովում և այլն, հետո գնացին նույն ընդդիմադիրները փաստորեն իրենք իրենց ծափահարեցին, ուրախացան, որ կարողացան, ահա, օրինակ Սյունիքում փաստորեն տեղադրել Արցախի դրոշը, ժամանակին էր պետք մտածել Արցախի մասին, ժամանակին էր պետք մտածել Արցախ ցուցակատագրի մասին, և ժամանակին էր պետք պայքարել, ժամանակին էր պետք նախ և առաջ այդ մանդատները վայր դնել, որի հետ կապված էլ հիմա շատ այսպես էլի այսպես լղոզված ոչ հստակ պատասխաններ են հնչում։ Իտեղ մանդատները վայր դնելու հետ կապված, Տիկին Զարգարյան, ասում են տեխնիկական հարցեր կան, դե հիմա էլ ասում են, որ փաստորեն ընդդիմության անելիքը, ընդդիմության այսպես գլխավոր մարտը փաստորեն տեղափոխվեց Ազատության հրապարակ, դե ճիշտ ասած, ինչպես հայտնի խոսքում է ասվում, բոլոր պարերը պարել էին, մնացել էր Սարի Սմբուլը, ինչ ասես տեսել էինք, բայց էլիտար նստածույց էլ տեսանք փաստորեն բազկաթոռներով, այսպես այդպես լավ չէր կարելի էր հատուկ կահավորել այդպես էլիտար, հա, բարձր մակարդակով, դե բնականաբար ձեր փապկասում փաստորեն կարգավիճակին համապատասխան, ինչևիցե այս պահի դրությամբ առանձնապես մեծ ակնկալիքներ ես կոնկրետ չունեմ Ազատության հրապարակից, որովհետև մենք տեսել ենք նրանց ամենատարբեր փաստորեն դրվագներում, տեսել ենք նրանք ինչպես են փաստորեն պայքարել, մարտնչել հանուն հայրենիքի, հանուն հայ ազգի և հանուն մեր այսօրվա ու վաղվա օրվա համար, այդ իսկ պատճառով իրականում ես մեծ սպասելիքներ չունեմ, ուղղակի ավելի շատ տպավորությունս այսպիսին է, որ
ընդիմադիր ասված այդ ճակատը, հա, ընդիմադիրները փորձում են այսպես ըստիս շոշափել հասարակության դրամատությունները եւ հասկանալ, թե հետագան, հա, ռազմախը հետագայում ինչքանով կարող են այսպես գոնե այդ առումով նրանց հաջողում է շոշափել ըստիս նրանց սպասումները թերևս ոչ այնքան արդարացված են, ես կարծում եմ, որ այո, նրանք հիմա ապրում են ֆիասկո, որովհետեւ գուցե շատ ավելի մեծ սպասումներ են նրանք ունեցել, ես միանշանակ չեմ պնդում, բայց իմ կարծիքով նրանք այս պահի դրությամբ առայժմ չի ստացվում նրանց մոտ հասարակությանը փաստորեն հանել փողոց, հանել ոտքի, եւ դա էլ բնականաբար ունի իր պատճառները, արդեն ասացի, եւ ամենակարևորը այդ նույն ընդդիմության օրինակ ես հարց ունեմ, ես խնդրում եմ թող ներկայացնեն այդ էլիտար այդ նստացույցի ֆորմատը, հա, այդ արտաքին այդ PR-ը, դիզայնը, այդ ամեն ինչը դնենք մի կողմ, մենք եկեք խոսենք առավել առարկայական եւ առավել լուրջ, հա, դիրքերից։ Ես ձեզ կոնկրետ հարց եմ ուզում ընչնչեցնել, հարգելի ընդդիմադիրներ, խնդրում եմ դուք Ազատության հրապարակից հրապարակեք ձեր ճանապարհային քարտեզը։ Օրինակ դուք կարող եք պատասխանել ամենագլխավոր հարցերից մեկին, թե իրականում ձեր իշխանության գալուց հետո կոնկրետ Արցախյան հիմնախնդրի հարցում մենք ինչ սպասելիքներ կարող ենք ունենալ ձեզանից, ինչ ճանապարհային քարտեզ է առաջարկում այդ նույն ընդդիմությունը Ազատության հրապարակում, խնդրում եմ ներկայացրեք կետ առ կետ, թե ինչ ճանապարհով, ինչ միջոցներով, ինչ հնարավոր ռեսուրսներ եք օգտագործելու, որպեսզի կարողանաք Արցախի կարգավիճակի նշաձողը բարձրացնել։ Այս պահին փաստորեն Փաշինյանը Արցախի հիմնախնդրի փաստորեն կարգավիճակի նշաձողը իջեցնելու մասին է բարձրաձայնում։ Ես խնդրում եմ դուք առաջարկեք, դուք ինչ եք անելու իշխանության գալուց հետո այդ նշաձողը վերբարձրացնելու եւ Արցախյան հիմնախնդիրը փաստորեն լուծելու, մեր Արցախը փրկելու, կոնկրետ ասում եք Արցախը փրկելու փաստորեն ճակատագրով եք մտահոգ եւ համարում եմ, որ սա հանուն Արցախի է նաեւ այս պայքարը մղվում, բայց մենք խնդրում եմ, որ առավել առարկայական, առավել փաստորեն տեսանելի կարողանանք շոշափել, թե իրականում ինչ ճանապարհային քարտեզ է առաջարկում ընդդիմությունը։ Օրինակ դուք ի վերջո կարողանալու եք այդ ռեսուրսները օգտագործել, ներդնել եւ անել հնարավորը, որպեսզի օրինակ նույն ադրբեջանական զինուժին կարողանա գերշպրտել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից։ Կարողանալու եք թշնամու նրա երախը, այդ Արյունը Արնախում երախը նրա վերջնականապես փակել։ Թող այդ հարցին էլ պատասխանենք, նաև կուզենայի դրա հետ կապված ներկայացնեին իրենց տեսլականը։ Ես խնդրում եմ, որ այդ հարցերին պատասխանեն եւ հասկանանք նույն ընդդիմության իշխանության գալու դեպքում ինչ ճակատագիր է սպասվում նաեւ հայրենի Սյունիքին, այդ մեր պատմական Սյունիքին ինչ ճակատագիր է սպասվում։ Նույն Արթուր Վանեցյանին եմ նաեւ այստեղ ուզում մի հարց ուղել։ Պարոն Վանեցյան, լավ է, որ այդպես կոմֆորտ պայմաններում կարողացել եք դիրքավորվել եւ այսպես ահարկու կատաղի պայքար սկսել փաստորեն ընդդեմ իշխանության, օրվա իշխանականների։ Միանշանակ Նիկոլ Փաշինյան չարիքը եւ նրա այդ թայֆան, միանշանակ այդ շայքան պետք է հեռանա օր եւ ժամ առաջ։ Բայց ես ուզում եմ ձեզ մի հարց այստեղ նաև տալ, իսկ որտեղ են ձեր հայրենիք կուսակցության մյուս պատգամավորները, եւ այստեղ նաև նույն նիկոլականներին էլ եմ ուզում մի հարց ուղել նրանց եւ սպասում եմ պատասխանի։ Ես այդ մասին էլի առիթ ունեցել եմ ասելու, ամեն անգամ, երբ որ ընդդիմությունը դուրս է գալիս հրապարակ, չգիտեմ, փողոցներ պայքարելու, փողոց փակելու, ըմբոստության ալիք բարձրացնելու, տարբեր այսպես նիկոլականներ սկսում են, որ Վանեցյանը փախել է պատերազմի օրերին, փախել է Մարտի դաշտից, թողել է մարտական դիրքը եւ սկսում է հերթական պիտակավորումների շարքը։ Վերջապես այդ հարցի լուծումը մի օր տրվելու է, թե ոչ։ Ես հասկանում եմ, որ մենք իշխանություն չունենք, հասկանում եմ, որ մենք անտերապետության մեջ ենք ապրում, հասկանում եմ, որ իշխանությունը այլևս կենսունակ չէ, իր առջև դրված խնդիրները շատ վաղուց լուծելու, բայց ի վերջո մենք ունենք թե չունենք ուժային համակարգ, ունենք թե չունենք իրավապահ մարմիններ, եւ նույն Արթուր Վանեցյանը, այո, ես էս պարագայում պաշտպանելու եմ, այսպես ասած, Արթուր Վանեցյանին։ Արթուր Վանեցյան, դուք ուսադիրի ձեր պատիվը հարգում եք, թե ոչ ձեր գեներալի ուսադիրները ձեզ համար նշանակություն ունեն, թե չունեն։ Իսկ ինչի՞ չեք դուք պատրաստվում դատի տալ բոլոր այն շրջանակներին, ինչու՞ չեք օրենքով, օրենքի ուժով պայքարում ձեր իրավունքների համար, որպեսզի այդ նույն նիկոլականները ամեն անգամ չպիտակավորեն Վանեցյանին, ասելով, որ
թողել է մարտական դիրքը, փախել է եւ այլն եւ այլն։ Հիմա մենք հասկանանք, դասալիք է թե դասալիք չէ Արթուր Վանեցյանը, կամ իշխանությունն է ստում, կամ Արթուր Վանեցյանն է ստում։ Այսինքն այստեղ պետք է հասկանանք, թե իրականում ով ինչ պատասխանատվության բաժին ունի կրելու։ Եվ շատ լավ կլիներ, որ այո, ես շատ եմ մտածում Արթուր Վանեցյանի հեղինակության մասին, եւ շատ կցանկանայի նրան տեսնել, որ նա այդ հարցը իրականում վիճարկում է փաստորեն արդարության ճանապարհով, փորձում է ի վերջո այդ հարցի պատասխանը գտնել իրավական ճանապարհով։ Տիկին Զարգարյան, դուք տարիներ շարունակ ձեր ուրույն գրիչով տարբերվել եք 4-րդ իշխանությունում եւ կատարել եք մի շարք հետաքննական նյութեր, որոնց արդյունքում բազմաթիվ կյանքեր են փրկվել, խեղված ճակատագրեր են կարողացել վերականգնվել, հա, եւ այս համատեքստում դուք պարբերաբար անդրադառնում եք այս կամ այն, ինչպես ներկա այնպես էլ գործող իշխանություններին, դարել եք բոլոր իշխանությունների օրոք, այդ մասին նաև ձեր ընթերցողներն են փաստել տարբեր առիթներով, հա։ Հարցը հետևյալն է, վերջերս դուք անդրադարձել էիք պատերազմի այո թիվ 1 մեղավորներից մեկին, պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանին, պարբերաբար եք անդրադառնում, բայց վերջերս հատկանշական էր, որ շատ կարճ գրառում էիք արել, որից հետո Դավիթ Տոնոյանի այսպես համակիրները իրենց վրդովմունքն էին հայտնել, որ դուք իբրև թե անդրադառնալով սպառազինությանը եւ պատերազմի ժամանակ տիրող այսպես բարդակին ըստ էության հրապարակում եք պետական գաղտնիք պարունակող նյութեր, սա ձեզ կարող է որևէ կերպ կաշկանդել, որպիսի այսպես ասեմ, որևէ կարծիք, որևէ դիտարկում, որևէ, չգիտեմ, ֆեյքերի տակից անգամ այդ իրենց կեղտոտ արշավների նույնիսկ հանրագումարում, ես չեմ ասում, որ այդ ամենի ետևում կանգնած է կոնկրետ Դավիթ Տոնոյանը, ես որևէ մեկի անմեղության կանխավարկած այստեղ չեմ խախտում, բայց շատ տարօրինակ է, որ ամեն անգամ, երբ որ անդրադառնում ես բանակի հիմնախնդիրներին, բանակի խնդիրներին, ամեն անգամ, երբ որ 44-օրյա պատերազմի ընթացքի վերաբերյալ, 44-օրյա պատերազմի այս խայտարակ պատկերի հետ կապված, երբ ուզում ես իրական մեղավորների դուրը թակել, եւ ասեմ, որ դուք էլ այս ամիսների ընթացքում շատ մանրամասն հետաքննություն իրականացրեցիք եւ պրոֆեսիոնալ աշխատանք կատարեցիք, երբ որ վերլուծեցիք փաստորեն Շուշին հանձնելու Շուշիի ոդիսականի շուրջ անդրադարձակա մանրամասն, այսինքն այս մարդկանց համար դա ոսկոր է, ամեն անգամ դա նրանց խանգարող թեմա է, ոսկոր է, եւ նրանք ամեն անգամ, երբ որ փոքրինչ տեսնում են, որ թեման արդեն բացում ես, խորանում ես այդ խնդիրների թեմաների մեջ, դա ինչ որ այս գեներալիտետին խիստ անհանգստացնում է, բայց ես ձեզ ասեմ, մեզ որևէ տեսակի ճնշում, որևէ հայտարարություն, որևէ կարծիք, որևէ գործողություն Դավիթ Տոնոյան, Դավիթ Տոնոյաններ, պատրոն Դավիթներ, հայրենի գեներալից այդ, ուրեմն ձեր ակաժներին օղարեք, կլինի Օնիկը, կլինի, չգիտեմ, Մանիկը, կլինի մեկ ուրիշը, թե անկախ նրանից, ով որ պատասխանատու է, ով որ կոնկրետ կրում է պատասխանատվություն 44-օրյա դաժանում ողբերգական այս պատերազմի համար, որքան որ ապրենք, որքան որ շնչենք, որքան որ գործենք այս արևի տակ, մենք այդ հարցերի պատասխանները ձեզանից պահանջելու ենք, որովհետև դուք մի ամբողջ սերունդ եք պրտել։ Ես ասել եմ, հիմա էլ կրկնում եմ նույնը, դուք խլել եք մեր անցյալը, դուք խլել եք մեր ներկան ու խլել եք մեր ապագան։ Դուք կտրել եք մի լուսավոր սերնդի զարկերակ, դուք դրա համար պատասխան պիտի տայք, պարոնայք սպաներ, պարոնայք պատասխանատուներ, Նիկոլ, դու և քո շայքան պիտի պատասխան տան մեր լուսավոր ու անմեղ տղերքի համար։ Այդ արյունը չի չորանալու այնքան ժամանակ, Փաշինյան Նիկոլ, քանի դեռ դուք չեք հատուցել մեր անմեղ ու լույս տղերքի համար, դուք գեր եք ոչնչացրել, դուք այսօր դեռ խոսելու տեղ ունեք, դուք այսօր դեռ տեսեք ինչ է ասում Դավիթ Տոնոյան կոչեցյալը, գլխավոր անհրդիր, ասում է, որ բարոյա հոգեբանական խոշտանգման է ենթարկվել, այդ ամբողջ մի ազգի դրեցիք հաշմանդամ դարձրեցիք, ամբողջ մի ազգի խոշտանգեցիք, Եռաբլուրի մասշտաբները հասցրել, արդեն հասցրել է Կարմավիրի մարզ, դուք հասկանում եք ինչ օրի եք հասցրել հայ ազգին, հասկանում եք, որ գեր եք ջնջել, հասկանում եք, որ սերունդ եք փրթել, ու դուք դեռ համարձակվում եք խոշտանգումներից խոսել, քրեակատարողական հիմնարկը ամենաքիչն է, որ ձեր տեղն է, դուք պիտի պատասխան տաք եւ քրեակատարողական հիմնարկում, եւ Աստծո դատաստանի առաջել դուք ունեք պատասխան տալու,
Դուք հազարավոր մայրերի դարձել եք սկավոր, հազարավոր ընտանիքներ եք քանդել։ Դուք մենակ մեր տղաներին չեք տարել մսաղացի բերան։ Դուք նաև այդ նույն ընտանիքներին փողից ներել որդեգորյուս ծնողները, բայց պիտի այդ բառը ասեմ։ Դուք նույն կերպ փորձել եք մորթել այդ ընտանիքներին։ Դուք հասկանում եք, այդ մարդիկ չեն ապրում։ Դուք այդ ընտանիքներին էլ հետն եք սպանել, դուք ոչ միայն սերնդին եք սպանել, նաև սպանել եք հազարավոր ընտանիքների, որովհետև այդ նույն ընտանիքները անկյանք ապրում են։ Ներեգություն, ով էր ասում նոր պատերազմ, նոր տարածքներ։ Մոռացել է Դավիթ Տոնոյանը, թե ինչ, բա որ Դավիթ Տոնոյան, ասում եք Նիկոլ Փաշինյանի ժամանակին տեղակ են պահել, թե իրականում ինչ խնդիր կա սպառազինության մասով։ Բա որ տեղակ էիք պահել, բա որ դուք գիտեիք, որ բանակը թալանված է, բա որ դուք գիտեիք, մենք ի վիճակի չենք պատերազմելու թուրք-ադրբեջանական տանդեմի հետ, որը գաղտնիք չէր, նա որևէ կերպ գաղտնի չէր պահում, որ շարունակում է զինվել և անընդհատ զինվել, 5-րդ սերնդի զին տեխնիկայով շարունակում էր իր բանակը զինել։ Այդ դեպքում այդ ինչ հենքով, այդ ինչի հիման վրա եք նման հայտարարություն անում։ Փաշինյան Նիկոլն ասում է տարածաշրջանում որոշիչ դեր ունեցող բանակ է հայոց բանակը, մենք ահա այդպիսի բանակ ունենք։ Բա քեզ չէր զեկուցել քո Տոնոյան Դավիթը, Փաշինյան Նիկոլ, թե իրականում դու ինչ բանակ ունես։ Բա ասում ես եկանք տեսանք բանակը թալանված էր, բա որ թալանված էր, այդ ինչ հիմքով է իր այդ հայտարարությունները անում, ոնց է իր ասում, որ տարածաշրջանում որոշիչ դեր ունի հայոց բանակը, և նույն Տոնոյան Դավիթը, բա այդ խելքով ոնց էիք հայտարարում նոր պատերազմ, նոր տարածքներ, թշնամուն կանչում էիք, որ ինչքան շուտ հնարավոր է էստի համեցեք։ Նիկոլ Փաշինյանի թայֆան կամ առհասարակ ձեր իշխանականներից գետ որևէ մեկը, դուք ձեզ հարց տվել եք, թե իրականում այսօր ինչ վիճակի եք հասցրել մեր որդեգորյուս մայրերին, դուք ձեզ հարց տվել եք, թե այդ մարդիկ իրականում ինչ կերպ են ապրում, դուք օրինակ մի անգամ համարձակվել եք մոտենալ մեր լեգենդար դիպուկահար Նասմերտ գնացող Դավիթ Խաչատրյանի մասին եմ ուզում ես նաև անդրադառնալ, որովհետև նա իր մոր միակն էր, նա Էրա Խաչատրյանի միակ որդին էր, և որդեգորյուս մայրը, հասկանում եք, մայրը ուրախանում է, որ որդուն կարողացել է երազում գրկել, և դա իրեն հույս է տալիս ապրելու։ Նա իր ընտանիքի միակ որդին էր, միակն էր իր ընտանիքի, նա էր իր մորը պահողը, կերակրող ձեռքը, և այսօր այդ մարդը, գենը ջնջել եք այդ մարդու, ջնջել եք, և այդ նույն 18-20 տարեկան զինվորը, որ ասում էր Նասմերտ գնալու եմ, ասեց ու գնաց, Աննա Հակոբյանի նման Էրատո ջոկատ չէր խաղացնում, որ նոր այսպես սաղավարտներով, զրահաբաճկոններով ուղևորվում էին ահեղ ջախջախիչ ճակատամարտ տալու։ Իդեպ ինչով եք պայմանավորում Աննա Հակոբյանի ակտը։ Ես կգամ դրան, և էլի ուզում եմ այստեղ Իլոնա ջան մի բան էլ ավելացնել, որ ընտանիքներ կային, որտեղ երկու եղբոր նրանք փաստորեն հողին հանձնեցին։ Այդ նույն ընտանիքից չմոռանան, քանի զույգ եղբայրներ, քանի ընտանիքներ եղան, քանիսի եք այդ մասին առադարձել ձեր հրապարակումներում, այդ մարդը իր երկու տղային, փաստորեն երկու զույգ որդիներին մարդը հանձնեց հողին, ոնց ապրի այդ ծնողը, և բոլորի մասին է խոսքս, ես բոլոր տղաների, բոլորի մասին մենք առադառնում ենք, ոնց ապրի նույն Մխիթար Գալեանի մայրը, ոնց ապրի Ազիզ Աղաջանյանի մայրը, ոնց ապրի Հենրիկ Ասատրյանի մայրը, ո՞ր մեկինը թվարկեմ, ոնց ապրեն մեր լուսավոր Գևորգների, Գևորգ Խաչատրյանի մայրը, դուք տեղակ եք, թե Նիկոլի հանրահռչակ հայտարարությունից հետո ինչ ապրումների մեջ են այդ նույն ծնողները։ Դուք պետք է պատասխան տաք մեր տղաների համար, այդ նույն Դավիթ Տոնոյանը թող մտածի, որ իր գերագույնը այն, որ պարում է իր հետը Սյունիքում, Դավիթ Տոնոյան, բա երկրի պաշտպանության նախարար է իր ոչ բարով Հայաստանի Հանրապետության, Նիկոլ Փաշինյանը, որ Իլուր աշխարհի ասում է, սաղավարտ ու զրահաբաճկոն չունենք, Իլուր աշխարհի բանակի թիվն է հայտարարում, Իլուր աշխարհի դուրս է գալիս հայտարարում է, ասում է, որ Արցախը մենք պետք է կտոր առ կտոր հանձնենք, դա է ռազմական գաղտնիք, թե նաև, որ ես իմ հրապարակումներում ասում եմ, որ դուք պետք է կրեք պատասխանատվություն այս իրավիճակի համար, դուք պիտի կրեք պատասխանատվություն, և ամենախիստ ձևով դուք պիտի պատժվեք, դուք պիտի հատուցեք ու դուք պիտի ծնկեք մեր բոլոր ծնողների և եռաբլուրում ննջող մեր տղաների առաջ, դուք պիտի ծնկի գաք ու պատասխան տաք,
Եվ ես դա միշտ եմ ասելու, թե որ մեկի դուր չի գա, դա բացառապես ձեր խնդիրն է։ Եվ դուք պիտի գիտակցեք, որ դուք գեն եք ջնջել։ Ու դուք ես ամենի համար միևնույնն է տալու եք այդ պատասխանը։ Եվ ձեր գրառումները ինձ որևէ բան չեն ասելու, որևէ կերպ ինձ չեն կարող դրանք ինձ կանգնեցնել, անհոգ եղեք։ Իդեպ Տիկին Զարգարյան, առադառնանք Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը ազգային ժողովում, վերջին հայտարարությանը, հարցուպատասխանի ընթացքում, երբ նա նշեց, որ նույն իրավիճակներ լինելու, եթե չլիներ 44-օրյա պատերազմը, այսինքն նույն կորուստներն էին կունենալու Արցախում, պարզապես առանց զոհերի, ըստ էության նա քաջ գիտակցելով, թե ինչի է տանում երեխաներին, այդ տղաներին, նա գնաց այդ ամենին։ Դրան զուգահեռ նաև նրա տիկինն է, Աննա Հակոբյանն է սկսել ակտիվանալ զոհերի ծնողների այսպես հաշվին իրեն PR ապահովել։ Իլոնա ջան, կյանքում առաջին անգամ ինձ մոտ այնպիսի տպավորություն էր, որ Փաշինյանի կինը Աննան Հակոբյան բարոյա հոգեբանական աջակցություն ցուցաբերեց Փաշինյան Նիկոլին, որովհետև նա փորձեց այսպես բարոյապես աջակցել իր ամուսնուն, այդ ճանապարհը բացել, ծնողներին հրավիրելով, հանկարծ Փաստորեն 2 տարի հետո հիշեցին որդեկորույս ծնողներին, եւ ես չեմ ուզում որդեկորույս որևէ ծնողի այստեղ թիրախավորել, չգիտեմ, պիտակավորել, ես այդ մասին առիթ ունեցել եմ գրելու անդրադառնալու, չեմ ուզում նրանց պիտակավորել, իրենք թող որոշեն, թե ինչպես պիտի հարգեն Փաստորեն իրենց որդիների կորուստը, իրենք ինչպես պիտի հարգեն իրենց վիշտը։ Իհարկե ես դեմ եմ այդ ամենին, բայց ինչևիցե, ես այստեղ տեսնում եմ, որ Աննա Հակոբյանը իր ոճին համապատասխան այսպես պարզունակ պրիմիտիվ խորամանկության դիմեց, ցուցաբերելով Նիկոլին բարոյա հոգեբանական լայն աջակցություն, որպեսզի Նիկոլ Փաշինյանը օրեր հետո կարողանար ազգային ժողովի բարձր ամբիոնից Իլուր Աշխարհի հայտարարել, որ դե ինչ էր եղել, որ 3812 զոհ ունեցանք, Նիկոլ կարող է քեզ թվում էր, ասենք օրինակ կազինոյում ստավկա անելու մասին ես խոսում, թե ասենք շփոթել էիր օրինակ աղջկաց տոտո գեյմինգում են հայտնի, որ աշխատում է, տենց կարող է ինչ-որ ջեքփոթ էիք բռնելու, ինչ-որ տենց խաղադրույքների մասին էիք խոսում։ Այ ընկեր, խոսում ես 3812, լավ, այդ պայմանական քո ասած թիվը ֆիքսենք, որ այդպես է, դու խոսում ես 3812 կյանքի մասին, եւ մոռանալով, որ այդ մարդկանց արդեն ասեցի հարազատներն ու ընտանիքները, այդ մարդիկ չեն ապրում, դու սպանել ես այդ ընտանիքներին եւս։ Հիմա դու հետո գիտեք ինչն էր ամենացավալին, ինչից որ ես մինչ այսօր ուշքի չեմ գալիս, երբ որ երկրիդ ղեկավարը խոսում է մեր զոհված տղաների մասին, գիտակցում է, թե իր մեղքով մենք ինչ եզրագծի ենք եկել հասել, մենք երկիր ենք հիմա կորցնում, ընդհանրապես մեր ինքնությունն է վտանգված, հայ գենը ջնջելու, նորից ցեղասպանվելու շեմին է հայը հայտնվել, եւ Նիկոլն ասում է, որ դե 3812 զոհ ունեցանք, եւ ինչ տոնով է նա խոսում այդ մասին, որևէ ափսոսանք, որևէ այսպես ցասում, որևէ այսպես խղճի խայթ, ես նրա այսպես ասում եմ, հա, ելույթում նման բան չտեսա, գոնե, այսինքն նա անգամ ադեկվատ ես Նիկոլ Փաշինյան, դու ուղիղ հարց եմ ուզում ձեզ տալ, ադեկվատ եք դուք ձեզ համարում, եւ ես զարմացած եմ, որ մինչ այս պահը իրականում ինչով է զբաղված, Հայաստանի Հանրապետության մի հատ դահոլչի դատախազ ունենք Արտուր Դավթյան անունով, եւ ընդհանրապես ԱԱՑ-ն ուժայինները ինչով են զբաղված, Նիկոլ Փաշինյանը հիմա պետք է չհասցնեին, թե որ կառույցից որ կառույց պիտի տեղափոխեին Փաշինյան Նիկոլին, հարցաքննության նրան պետք է հրավիրեին, քրեական գործ պետք է հարուցվեր, եւ այստեղ ուզում եմ ասել, որ նույն որդեկորույս ծնողներն էլ կարծում եմ, որ իհարկե դա իրենց որոշելիքն է, բայց ես կարծում եմ, որ որդեկորույս ծնողներն էլ պետք է անպայման հայցով դիմեն Փաստորեն համապատասխան մարմիններին, եւ նրանք էլ պետք է հանդես գան հայտարարությամբ, հաղորդում տան հանցագործության մասին, եւ Նիկոլ Փաշինյանից կոնկրետ պահանջեն պատասխաններ, որովհետեւ նա խոստովանեց, որ կարող էր կանգնեցնել Փաստորեն այս իրավիճակը կարող էին ունենալ, բայց ահա կունենայինք առանց զոհերի այս պատկերը, եւ չմոռանանք նույն Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը
Ինչ էր ասում պատերազմի օրերին, հայտնի ձայնագրության մասին եկեք չմոռանանք, երբ որ նա ասում էր, որ 10 օր է սպասում եմ, որևէ կերպ չեն օգնում, մարդ չեն ուղարկում, ռեսուրս չեն ուղարկում եւ մենք այսօր կանգնած ենք խնդրի առաջ։ Չմոռանանք այդ ձայնագրության մասին եւ այստեղից ինչ հաստատվում, այսինքն Նիկոլ Փաշինյանի իշխանությունը դիտավորյալ տղաներին, Արցախին աջակցություն չի ցուցաբերել։ Եվ Շուշիում փաստորեն զոհված մեր տղաների համար գոնե ամբողջ պատերազմի ընթացքի համար է կրում պատասխանատվություն այս իշխանությունը եւ նրանց շայկան, բայց Շուշիի մասով մարդը տվեց ինքնախոստովանական ցուցմունք ըստ էության եւ որևէ արձագանք դրանից հետո չեղավ իրավապահների կողմից։ Նիկոլ, գոնե դուք ո իրավապահ համակարգի, չգիտեմ, հա, ղեկավար կազմին, իրավապահների ընդհանրապես լուծարի, գոնե դու նրանց հենց հիմա դիմումները հերթով ասա, որ պիտի գնեն եւ ստեցուն ասեն իրենց պաշտոններին։ Նիկոլ Փաշինյան, երբ որ դուք ասում եք, որ պատերազմը եղել է Շուշիի համար, եւ որ ասում եք, ես չկարողացա իմ մեջ խիզախություն գտնել գնալու այդ քայլին, այսինքն հանցնեի տարածները եւ պատերազմը կանգ առներ եւ մեր լուսավոր տղաներն էլ այսօր կլինեին իրենց ընտանիքների եւ մեր բոլորիս կողքին։ Բաքես, որ ժամանակին ազգային ժողովում քո սիրելի, որ հաճախակի մատնանշում ես, նախկինները, որ քեզ հարց էին ուղում, ասում էին, ընկեր Փաշինյան, կարողանալու եք գերագույն գլխավոր հրամանատարի դերում, կարողանալու եք դուք ձեզ այսպես արդարացնել, կարողանալու եք այդ դիրքերում ձեզ տեսնել, ասում էիք, ես ծնվել եմ գերագույն գլխավոր հրամանատար դառնալու համար, բա դրա համար էին քեզ ասում, Փաշինյան Նիկոլ, որ քեզանից ի՞նչ գերագույն գլխավոր հրամանատար, վարոգի հոտ անգամ չես քաշել, բա գերագույն գլխավոր հրամանատարը պիտի ունակ լինի եւ նման ունակություններով ոշտված լինի, հանուն իր ազգի, հանուն իր երկրի, հանուն հայրենիքի փրկության ի վիճակի լինի նաեւ որոշումներ կայացնելու օրհասական պահին, ի վիճակի լինի հստակ որոշումներ կայացնելու։ Բա այդ պահին չհասկացա՞ր, որ դու այն անելիք չունես Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռին, Փաշինյան Նիկոլ, քեզ դրա համար էին մարդիկ ժամանակին ասում, ի՞նչ ա ձեզ պետք էր, որ մեր սերունդին տանեիք ու փրթեիք, այդ էր ձեր համար ամենագլխավոր խնդիրը։ Դու գնա մտածի նրա մասին, Նիկոլ Փաշինյան, որ Հայաստանի Հանրապետության հետ հաթաթայի լեզվով խոսում են ընդամենը 3 հոգի, ռազմական հանցագործներ, Ալիևը եւ Էրդողանը, եւ երրորդը, փաստորեն երրորդ անձը այս ամբողջ աշխարհի երեսին, դա դու ես, Նիկոլ Փաշինյան, ով հայ ժողովրդի հետ խոսում է հաթաթայի լեզվով, ասելով, որ Արցախը մաս-մաս միևնույնն է հանձնելու ենք, առաջարկելով դե բիրիկով հանձնենք տանք Արցախը, որպեսզի ահա Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքին կարողանանք տեղ լինել։ Նիկոլ Փաշինյան, այս խելքով Երևանի բանալիներն արդեն հանձնել ես բռնապետին, այս խելքով Հայաստանի սիրտը, մեր դարպասները բացել ես բռնապետի առաջ, բացել ես թուրք-ադրբեջանական երախի առաջ, եւ դուք դեռ իրավունք ունեք ինչ որ մի բանի ձեր խոսելու, դուք իրական ընդհանրապես, որ դու վերեսկենում ասում ես միջազգային հանրություն, այդ միջազգային ճուչելները որտեղ էին, Փաշինյան Նիկոլ, երբ որ կասետային ռումբով ռմբակոծում էին փաստորեն խաղաղ բնակչությանը, երբ որ ֆոսֆոր էին թափում մեր տղաների գլխին, երբ որ բարձու ահաբեկիչներով մորթում էին մեր տղաներին, այդ ժամանակ ձեր այդ միջազգային ճուչելները որտեղ էին, Փաշինյան Նիկոլ, վերեսկացել ինչ որ հանկարծ հիշել ես միջազգային հանրություն, բա գնացել էիր բանակցությունների, ինչ էիր լեզու ջուր առել նստել, բա կարողանայիր Եվրոպական խորհրդի նախագահի ականջին փսփսալ, թե իրականում ինչ է կատարվում Արցախում, որպեսզի Եվրոպական խորհրդի նախագահը վերջկենար ասեր, Կովկասում, հարավային Կովկասում բարդ իրավիճակ է ստեղծվել, այս մարդիկ ընդհանրապես այլևս վախենում են Լեռնային Ղարաբաղի անունը տալ, այսինքն այս մարդն եկավ եւ քար գցեց Արցախյան հիմնախնդրի գլխին, եւ մի հատ էլ ասում են Նիկոլականները, Նիկոլին հարող ինչ որ քաղաքական խումբ խմբակներ, որ դուք Արցախը չպետք է մեզ օրակարգ թելադրի, բա ձեր Նիկոլը չէ՞ որ ասում էր Արցախը Հայաստանա եւ վերջ, այս ո՞նց հասկանանք, առնվազն տարօրինակ է, որ Նիկոլ Փաշինյանի այդ 3 մանեթանոց լացից հետո, այդ ինքնախոստովանական ցուցմունքից հետո փաստորեն ուժային կառույցները պարալիզացված են եւ որևէ մեկը չկարողացավ ձայն անգամ, ծպտուն անգամ հանել, այս ամեն ինչի համար ամեն մեկը գալու է պահը,
տալու է իր համարժեք պատասխանը եւ ամոթ իսկապես մեր գեներալիտետին, ամոթ բոլոր նրանց, ովքեր այսօր են շատ տեղեկատվության գուցե իրապետում են, ովքեր այսօր անելիք ունեն, ովքեր այսօր կարող են ի նպաստ հայրենիքի, ի նպաստ մեր հայրենիքի, մեր հայրենիքի փրկության դեռ ունեն անելիք, բայց ամեն մեկը կարծես թե մի անկյունում այսպես տակուկ տեղավորված դիտորդի կարգավիճակում կարող ենք հայրենիք փրկել, իհարկե չենք կարող։ Հայրենիք փրկելը, ասում եմ, միայն լոզունգներով չէ, միայն Արցախ գնալով չէ, ճանապարից էսպես եդարլանով չէ, եւ ասում եմ, օրվա կեսից հայրենասեր չեն լինի։ Տիկին Զարգարյան, առադառնանք նաեւ ուժայիններին, մեր հետևորդները, մեր ընթերցողները վստահ եմ տեղյակ են ու շիշով հետևել են, յուրաքանչյուր իր մտահոգությունն է հայտնել ձեզ հետ կապված այդ ժեխնյուզային արշավին, որի արդյունքում լկտի կեղտոտ զրպարտիչ տեղեկատվություն ներ հրապարակվել ժեխնյուզերից մեկում, որի գլխավերևում փաստորեն ձեր անձնական հետաքննության արդյունքում պարզվեց, որ կանգնած է ոմն Արման Թումասյան։ Կխնդրեմ մեզ հետ կիսվել, թե այս ընթացքում ինչ ընթացքի մեջ է այդ գործը, գիտեմ, որ ձեր անձնական հետաքննության արդյունքում հայտնաբերվեցին բազմաթիվ փաստեր, ձայնագրություններ, փաստաթղթեր, որոնց արդյունքում հայտնի դարձավ, թե ովքեր են կանգնած այդ ամենի հետևում, ինչ ընթացքի մեջ է այս պահին հարուցված քրեական գործը, եւ կխնդրեմ նաեւ ձեր խոսքում առադառնալ նաեւ ձեր անձնական տվյալների արտահոսքին, քրեական գործի ընթացքը ինչպես կգնահատեք։ Ինչպես բոլոր բնակավարներում, այնպես էլ այս պարագայում Նիկոլը, երբ որ ասում էր նախկիններից իրենք հա գալիս են տարբերվելու, գալիս են նախկին արատավոր երևույթների դեմ պայքարելու եւ այլն, նախ մենք չմոռանանք, որ Նիկոլ Փաշինյանը եկած չեկած օրվանից Նիկոլի իշխանությունը փորձեց սուրճ օճել փաստորեն 4-րդ իշխանության գլխին, շատ լավ գիտակցելով, թե իրականում ինչ ուժ եւ ազդեցություն ունի 4-րդ իշխանությունը, նա այդ ամենը շատ լավ է գիտակցում, այդպես պատճառով էլ եկած չեկած օրվանից հիշում եք Սևերի սպիտակների ցուցակներ, կաշ չեկած օրվանից այսպես պիտակավորումներ, եւ ընդ որում նրանք ընտրում էին հիմնականում նշանակետիտակ պահում էին այն լրատվական միջոցներին եւ այն լրագրողներին, ովքեր տարիներ շարունակ փաստորեն այսպես իրենց համքարության արդյունքում ճանապարհ են կերտել, ճանապարհ են անցել, որոշակի այսպես մշակույթ են ձևավորել, նույնի դեմս նաև իրավունք թերթի խմբագրակազմի, ես այդ մասին էլի առիթ եղել է, հիմա էլ եմ նորից կրկնում, անկախ նրանից, թե դա ում դուր կգա եւ ում դուր չգա, ես փաստն եմ արձանագրում, որ այո, նույն իրավունքը տարիներ շարունակ ձևավորել է մշակույթ եւ ավանդույթներ լրատվական դաշտում, եւ մենք էլ այդ նույն ընտանիքից ենք դուրս եկել։ Հիմա ուզում եմ ասել հետեւյալը, նույն Նիկոլ Փաշինյանը, անկախ նրանից, թե ինչ կերպ փորձեց այսպես արատավորել եւ թիրախավորել 4-րդ իշխանությունը, նա ձախողվեց այդ հարցում եւս։ Առհասարակ բոլոր տիպի իշխանություններն են ձախողման դատապարտվել, երբ որ պայքարել են 4-րդ իշխանության դեմ։ Եվ այս պարագայում էլ Նիկոլը փաստորեն որևէ կերպ նրան չհաջողեց, եւ ինչ տեղի ունեցավ, Նիկոլի իշխանության օրոքել փաստորեն ըստ էության գործի դրվեցին այսպես բավականին ծլեցին, հա, սնկիպես աճեցին fake ֆաբրիկաներ, ինչ որ այսպես ժեղ նյուզերի այսպես բրիգադներ, նետվեցին դաշտ, ովքեր այս դաշտում, նույն տեղեկատվական դաշտում, նրանք լրատվության հետ բնավ կապ չունեն, որովհետև դրանք բացիլներ են, մանրեներ են, որոնք ոչ են կարող որևէ աղերս ունենալ իրական լրատվության եւ լրատվական ընդհանրապես ներկայացուցիչների հետ։ Հիմա ինչ վերաբերվում է այդ պատմությանը, ասեմ, որ այդ նույն ժեղ նյուզի եւ դրա բրիգադիրի այդ ցեխավիկ Արման Թումասյանի կողմից թիրախավորվել են ամենատարբեր շերտի հանրային նշանակության դեմքեր, դրանց մեջ եղել են լրագրողներ, եղել են խմբագիրներ, եղել են քաղաքական գործիչներ, եղել են քաղաքագետներ, ես կտամ նրանցից մեկի նաեւ անունը, նույն քաղաքագետ Գագիկ Համբարյանի դեմ շատ կեղտոտ եւ զզվելի արշավեր իրականացվել այդ նույն ժեղ նյուզի էջերով։ Շատ զարմանալի է, որ հատկապես այդ ժեղ նյուզի էջերում թիրախավորվում են այն լրագրողները, այն խմբագիրները եւ այն փաստորեն կոնտինգենտը, ով համարձակվում է այս իշխանության թանին թթու ասել եւ իրական խնդիրները վերհանել։ Եվ այս պարագայում էլ նույն Արման Թումասյանի դեմ հիմա հարուցվել է քրեական գործ, եւ իմ դեմ իրականացված կեղտոտ արշավի շրջանակներում եւ Գագիկ Համբարյանի դեմ իրականացված այդ կեղտոտ արշավի համատեքստում նրա դեմ կա
հարուցված երկու քրեական գործ հարուցված եւ Արման Թումասյանը օրենքի առաջ կրելու է պատասխանատվություն իր այդ ժեղ նյուզերով փաստորեն իրականացրած այդ փաստորեն սրիկայությունների հետ կապված։ Իլոնա ջան, շատ ես ձեզ ասեմ, որ այդ անձնական տվյալների հետ կապված շատ ուղղակի ես էսպես զարմացած եմ, որ ժողովրդավարություն գործող Նիկոլ Փաշինյանի երկրում ահա կարող է նման բան տեղի ունենալ, եւ եթե այս անձնական տվյալների դուրսբերման հետ կապված չեղան հստակեցումներ, չեղան ճշգրտումներ, թե իրականում ում ձեռքով, ինչ ճանապարհով, ինչ կերպ է իմ անձնական տվյալները դուրս գրվել փաստորեն ոստիկանության բաժանմունքից, ես բոլոր դեսպանատներով անցնելու եմ, եւ Նիկոլ, այդ դեսպանատների տեղերը մենք էլ գիտենք, եւ շատ ու շատ դեսպաններ մեր տեղերն էլ գիտեն, Փաշինյան Նիկոլ, եւ այդ ամենի մասին մենք բարձրաձայնելու ենք, իսկ որ ամենամեծ խայտարակությունը բացվեց այդ հետաքննության ընթացքում, որի այդ ծանր ճանապարհին մենք անցանք միասին, այսպես կրակի վրայով քայլեցինք միասին եւ ջրի երեսանեցինք բավականին ուշագրավ եւ խայտարակ փաստեր, ինչ ասաց Արման Թումասյանը, ասում է, ձեր դեմ իրականացվող պատվերի ականջները ըստեղության փնտրեք այսօրվա իշխանականների մեջ, ես ձեզ նավոտկա եմ տալիս, մեջբերում եմ այդ երևույթի խոսքերը, եւ ես առնվազն զարմացած եմ, որ այդ հայտարարությունից հետո Փաշինյան Նիկոլը ինքնասիրությունից տենց արժանապատվություն բան մեկ-մեկ տենց բառեր է օգտագործում, Նիկոլ, դու ընդհանրապես ի՞նչ կապ ունես արժանապատվության եւ ինքնասիրություն ունենալու հետ, բա որ ինքնասիրություն ունես, վերակացել է հայտարարումը, ասում է թելերը փնտրեք իշխանականների մեջ, բա հանձնարարի ուժային կառույցի ղեկավարներին, ջրի երես հանելու եւ դուրս բերելու, թե իրականում ով է կանգնած այդ ամենի ետևում, եւ հետո որ դու շատ ես խոսում արժանապատվությունից, թեմայից շեղվում եմ, կներեք, եթե դու Նիկոլ արժանապատվություն ունենայիր եւ քո իշխանություն ունենար արժանապատվություն, այն իշխանությանդ ներկայացուցիչ Լենա Նազարյանն ասում է, փոխանակ մայրերն ասեմ պայմանագիր կնքեք Ադրբեջանի հետ, ասում են սահմանը ամրացրեք, այն որ Ալիևն էլ զուգահեռաբար ասում է Հայաստանը իրավունք չունի բանակ ունենալու, այսինքն գտեք, խնդրում եմ, երկու տարբերություն Ալիևի եւ Լենա Նազարյանի հայտարարությունների միջեւ, եթե հնարավոր է գտնենք տարբերությունը, ու եթե դուք այս ամենի հանրագումարում ունենաք արժանապատվություն, այլ արժանապատվության անուն չտաս, դուք պետք է ձեր հողարկավորությունը ձեր ձեռքերով իրականացնեիք, եւ որևէ մեկին տեղի ու ժամի մասին էլ չասեիք, եթե դուք ունենայիք ինքնասիրություն, ի՞նչ արժանապատվությունից ես խոսում, իսկ եթե ես երևույթը, այս համացանցային քիլերը, երբ որ հայտարարում ասում ա, որ թելերը փնտրեք այսօրվա իշխանականների մոտ, ապա այստեղ ուզում եմ ասել հետեւյալը, եթե իրականում կպարզվի, որ այդ թելերը պետք է փնտրել այսօրվա իշխանականների մեջ, ավելին ասում է, երբեմն նաև այսպես խոսք են անետում դաշտ, որ հայկական ժամանակի խմբագրությունում, եթե իրականում պարզվեց Նիկոլ Փաշինյան, որ այդ ժեղ նյուզը, նյուզերի ֆաբրիկան կապ ունի ձերոնց հետ, ապա այստեղ ուզում եմ հստակ հիշեցնել, երբ որ դուք փորձել եք ցեղ շպրտել ձեր արևին Գարանե Զարգարյանի անձի վրա, եւ այդտեղ դուք նաեւ հիշատակել էիք ռազմական ոստիկանության նախկին աշխատակից Վարդան Ղուկասյանին, Վարդան Ղուկասյանին Գարանե Զարգարյանը ճանաչում է, Վարդան Ղուկասյանի հետ Գարանե Զարգարյանը երբևէ ֆինանսներ չի կիսել, չի կիսում, եւ այն կեղտոտ հրապարակումները, որ փորձել էիք իբրև այսպես իրախավորել Գարանե Զարգարյանի եւ ցեղ շպրտել Գարանե Զարգարյանի ուղղությամբ, ապա ես ասեմ, որ միայն ջնջոցը, միայն ոչնչությունը, միայն վախկոտը, միայն սրիկան կարող է ֆեյքերի ետևում թաքնված այսպես մենամարտել իմ կամ Վարդան Ղուկասյանի կամ որևէ մեկի հետ, եթե այդքան համարձակություն ունեք, ձեր դեմքով դուրս եկեք, մեր առաջ կանգնեք, տեսնենք ձեր ընդհանրապես պահանջմունքը, ձեր ուզածը ո՞րն է, իսկ եթե այդքան դուք փնթի եք, այդքան վախկոտ եք, այդքան չգիտեմ չտղամարդ եք, այդքան ոչնչություն եք, ջնջոց եք, որ մտել եք ֆեյքերի տակից ծիկրակում եք, ճիշտն ասած, դուք դրանով եւս մեկ անգամ ապացուցում եք, թե որքան ձեր նման բացիլները մեկ օր առաջ պետք է մաքրվեն այս հասարակությունից. Ձեզ կրկնում եմ, եթե ապացուցվեց, որ իրականում այս ժեղ նյուզի հետ կապ ունի Նիկոլ Փաշինյանը կամ նրա այսպես, հա, թայֆան, նրա իշխանականները, ապա ես այստեղ ուզում եմ հիշեցնել, երիտասարդ, դու պարտավոր ես պատասխանատվություն կրելու քո ցանկացած հրապարակման համար։ Երկրորդ, այդ ո՞նց եղավ,
որ մի գեղեցիկ օրել այդ պլագինները օրինակ չքաշեցին այն ինֆորմացիան, երբ որ Միքայել Մինասյանը իր ուր աշխարհի հայտարարեց, որ Նիկոլ Փաշինյանը շանտաժել է իրեն, եւ որ ինքը Նիկոլ Փաշինյանի շանտաժներին այսպես ըստեյության կուլ գնալով նրան փաստորեն ֆինանսավորել է հայկական ժամանակ օրաթերթին, եւ նույն Միքայել Մինասյանը հայտարարեց, որ Նիկոլ Փաշինյանը եւ Աննա Հակոբյանը զբաղված են եղել կամ զբաղվում են, չգիտեմ, շանտաժներով։ Հիմա դուք եկել ում եք ինչ ուզում ասած լինել։ Ես նորից եմ կրկնում, ես չեմ այս պահին հայտարարում, որ այդ ամենի հեղինակը անձամբ եղել է Նիկոլ Փաշինյանը, բայց եթե պարզվեց, որ այդ ամենի հետևում կանգնած է եղել Փաշինյանն ու նրա թայֆան, ապա հավատացած եղեք, շատ ավելի կոշտ պատասխանի եք դուք արժանանալու, եւ մեկ րոպե անգամ չկասկածեք Նիկոլ Փաշինյան, որ այդ նույն միջազգային հանրության առաջ խայտարակեք լինելու ձեր բոլոր իշխանականներով։ Տիկին Զարգարյան, եւ ամփոփելով մեր այսպես բազմաշերտ եւ ուշագրավ զրույցը, որտեղ փնտրել փրկությունը։ Իլոնա ջան, շատ եմ այդ մասին ասել, հիմա էլ պիտի ասեմ, որ մեր փրկությունը մեր մայրերի ափի մեջ ենք, մայրերի ափերի ափի, մայրերի ձեռքերում ենք շարունակելու փնտրել ազգի փրկությունը, շարունակելու ենք ազգի փրկությունը գտնել նույն աշխատավորի, մտավորականի, մտածող մարդկանց ձեռքերով պիտի կարողանանք մենք փրկել ազգի ճակատագիրը, պիտի հաղթի խելքն ու բանականությունը, գաղափարը եւ միտքը, այլ ոչ թե այսպես էլիտար բասկաթորները կամ չգիտեմ, հա, պաթոսախառը ելույթները եւ այսպես կիսահայրենասեր խաղալով մենք չենք կարող հայրենիք փրկել, կրկնում եմ, նոր ցեղասպանության շեմին ենք մենք կանգնած։ Մենք պիտի օր առաջ իրականում համախմբվենք գաղափարի, նպատակի, կոնկրետ ասում եմ, ճանապարհային քարտեզ պիտի լինի, որի հետ կապված մենք այո կարողանանք հասկանանք, թե իրականում ինչի համար ենք պայքարում, մենք պիտի կարողանանք մեր հայրենիքին տեր լինել, մենք պիտի մեր եսը դարձնենք մենք, բայց էլի եմ ասում, հանուն գաղափարի, հանուն նպատակի, եւ հաղթելու է գաղափարն ու միտքը, այլ ոչ թե այսպես զուտ, այսպես պաթետիկ հայտարարությունները, հայրենիքի փրկության ճանապարհը կեղծորակարգերով չէ, որ պետք է կարողանանք գտնել։ Շնորհակալ եմ Տիկին Զարգարյան այսքան բազմաբովանդակ եւ բազմաշերտ զրույցի համար, շնորհակալ եմ։ Ձեզ եմ շնորհակալ հրավերի համար, Իլոնա ջան։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր News Media Electronic-ի օրաթերթի հիմնադիր ղեկավար, Քեսամար Զինվոր, Կյանք եւ կռիվ նախագծերի հեղինակ եւ իրականացնող Գանե Զարգարյան։